Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության կառավարության նախագահ Միխայիլ Միշուստինի հետ։ Զրուցակիցները քննարկել են նոյեմբերի 10-ին հաստատված հրադադարից հետո երկու երկրների միջև համագործակցության օրակարգը եւ հրատապ հարցերը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ, տեղեկացնում է Ռուսաստանի Դաշնության նախագահի պաշտոնական կայք էջը։ Հաշվի առնելով ԵԱՀԿ Մինսկի խմբում Ռուսաստանի եւ Ֆրանսիայի համանախագահությունը, կողմերը քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի զարգացումները։ Պուտինը ներկայացրել է ռուսական կողմի ձեռնարկած ակտիվ միջնորդական ջանքերը, որոնք հնարավորություն են տվել դադարեցնել արյունահեղությունը եւ խուսափել նոր զոհերից։ Ռուսաստանի նախագահը հայտնել է նաեւ շփման գծի եւ Լաչինի Միջանցքի երկայնքով ռուսական խաղաղապահ զորախմբի տեղակայման մասին։ Զրուցակիցներն ընդգծել են նաև, որ իրավիճակը տարածաշրջանում հիմնականում կայուն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը լրագրողների հետ առցանց ասուլիս է ունեցել, խոսել Facebook-յան իր գրառումների, եռակողմ հայտարարության եւ երկրում ստեղծված իրավիճակի մասին։ Եթե մեր սիրելի հայրենակիցներ ուշադիր լինեն, հայտնի իրադարձություններից հետո հենց համացանցում էլ երևում է, որ այդ զինվորներից շատերը զորացրվում են եւ վերադառնում են իրենց ընտանիքներ։ Եվ այդ մարդկանցից շատերը խմբեր, նույնիսկ առանձին ջոկատներ ինձ ուղերձներ են հղում, որ ուզում են հանդիպել ինձ հետ, եւ ես հարկ եմ համարել այսպես հրապարակային արձագանքել, որ ես այդ իրենց հետ հանդիպումը իհարկե կկազմակերպեմ եւ իրենց հետ կքննարկենք հարցեր։ Հաջորդ նախադասությունը վերջնականորեն լուծելու պատերի տակ վնգստացողների հարցերը։ Իհարկե այստեղ բավականին կոշտ ձևակերպում է, բայց հաշվի առնելով, որ նաեւ երեք իմացանք, որ այս արտահայտությունը նաեւ պաշտոնական մարմիններ են օգտագործում իրենց հայտարարություններում, այս ձևակերպումը օգտագործել եմ եւ սա ինչ է նշանակում ընդհանրապես։ Սա նշանակում է, որ առաջնագծի զինվորների հետ վերադարձից հետո եւ նրանց հետ խոսակցության ընթացքում վերջնականորեն կմարեն բոլոր այն խոսակցությունները, թե որոնք շատ ակտիվ շրջանառության մեջ են դրվում, որոնք այն մասին են, թե ինչ որ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը ինչ որ դավադրությունների մեջ է ներքաշված եղել եւ այլն եւ այսպես շարունակ։ Ով, եթե ոչ առաջնագծում գտնված զինվորը գիտի այդ հարցի պատասխանը։ Եվ ինձ համար շատ կարևոր է նաև շփվել այդ տղաների հետ, լսել նրանց գնահատականները եւ իդեպ ասեմ, որ առաջնագծից, քանի որ խոսքը բախման մասին է, ոչ մեկ Հայաստանի Հանրապետություն եւ Երևան չի վերադառնում զինված, որովհետեւ դրված են հատուկ անցագրային կետեր, որտեղ գտնվող իրավապահների ներկայացուցիչները, ռազմական ոստիկանություն, ոստիկանություն ԱԱԾ, այդ խմբերին ուղեկցում են զորամասեր, այնտեղ նրանք իրենց զենքերը սահմանված կարգով հանձնում են, եւ ես երեք այս թեմայով հերթական զրույցն եմ ունեցել ռազմական ոստիկանության պետի հետ, որպեսզի որևէ մեկը զինված մենք բացառենք որևէ մեկի կողմից զենքերով մայրաքաղաք Երևան հասնել։ Ես նկատի ունեմ այդ մեկնաբանությունները, հիմա իրավիճակը այնպիսին է, որ խոսքը կարող են մեկնաբանել տասնյակ ձևերով։ Իհարկե, այստեղ մի հատ նուրբ հարց կա, որ այդ առաջնագծից հրապարակված տեսանյութերի մեջ երբեմն շատ կոշտ բառապաշար է հնչում եւ իհարկե դա մտահոգիչ է, բայց ես ուզում եմ ուշադրություն հրավիրել մի փաստի վրա, թե նաեւ ինչը կարող է դրա համար պատճառ հանդիսացած լինել։ Մենք բոլորս տեսանք, թե նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը ինչ տեղի ունեցավ Երևանում։ Հարձակման ենթարկվեց կառավարության շենքը, ջարդուխուր տարվեց, ազգային ժողովի շենքը եւ կոնդի առանձնատների օակը, եւ ես ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել այն փաստին, որ այդ բռնությունները քաղաքական ուժերի կողմից դատապարտման չարժանացան։ Սա շատ կարևոր հանգամանք է։
Նույնիսկ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը այդ հարձակումները չդատապարտեց։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ դատապարտման խոսքեր շատ հետաքրքիր է, հնչեցին առաջնագծում գտնվող զինվորների կողմից։ Եվ այս համատեքստում շատ կարևոր եմ համարում, որ մենք իհարկե Հայաստանում պետք է բացառենք ատելության խոսքը եւ բացառենք քաղաքացիական բախումները, ինչ քաղաքացիական պատերազմ։ Այդ ինչի մասին է խոսքը, ով է ընդհանրապես դրա մասին խոսում։ Եվ ես ուզում եմ ասել, որ Հայաստանի իրավապահ համակարգը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը ունեն բավարար ներուժ նման բան թույլ չտալու համար։ Հիմա այստեղ հարց կհնչի, բայց եթե այդպես էր, ինչու նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը այդ ամեն ինչը չկանխվեց եւ չկանխարգելվեց։ Շատ բարձ պատճառով, որովհետեւ նույն ոստիկանության զորքերը, ազգային անվտանգության ծառայություն, նույնիսկ պետական պահպանության ծառայության մի շատ հսկայական հատված գտնվում էր առաջնագծում։ Եվ ըստ էության մայրաքաղաք Երևանում շատ սահմանափակ ուժեր կային եւ ոստիկանությունից եւ ազգային անվտանգության ծառայությունից եւ պետական պահպանության ծառայությունից։ Բայց սա նաեւ ինչի մասին է վկայում։ Ինձ որ իշխանությանը կամ կառավարությանը դավադրության մեջ են մեղադրում։ Այսինքն դավադրության գնացող կառավարությունը, պետական պահպանության ծառայությունը, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը ուղարկում է հայրենիքի սահմանները պաշտպանելու, ինքը իրեն անպաշտպան վիճակում թողնելով դավադրությունների մեջ է մտնում։ Եվ ես նկատի ունեմ այս իրավիճակում երեկվա իմ գրառման հետ կապված շահարկումները համարում եմ անտեղի, բացարձակապես անտեղի, եւ ես համարում եմ, որ առաջնագծից վերադարձող զորացրվող այդ զինվորները իրենք նույնպես կարծիք ունենալու իրավունք ունեն, ես չեմ համարում, որ եթե նրանք ուզում են ինձ հետ հանդիպել դահլիճային պայմաններում ենթադրում եմ։ Եվ ես համաձայն եմ նրանց հետ հանդիպել, դրա մեջ դատապարտելի որևէ բան կա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկա է գտնվել ազգային ժողովի արտահերթ նիստին եւ պատասխանել է падգամավորների հարցերին։ Պատերազմական իմաստով ամբողջովին գործողությունները ավարտված չեն, բայց կարծում եմ, որ արդեն իսկ ժամանակն է խոսենք մեր սխալների մասին եւ փուլ առ փուլ գնանք առաջ, որպեսզի մեր հանրությունը նույնպես տեղյակ լինի, օրինակ սկսած, թե որտեղ ենք սխալվել հակաօդային պաշտպանության մեջ, սկսած վերջի 30 տարիներին, ինչպես ենք մենք պատրաստվել պաշտպանել մեր Հայաստանը եւ Լեռնային Ղարաբաղը, Արցախը օդային հարձակումներից։ Ուրախ եմ արձանագրել, որ բնակչության վերադարձի բավականին լավ տեմպ է սկսում արձանագրվել, իհարկե այն նշաձողի սահմաններում, որ մենք ունենք, արդեն իսկ ամեն օր վերադարձողների թիվը վերջին մեկ շաբաթվա ընթացքում գերազանցել է 1000-ը եւ տեմպը աճում է եւ բնականաբար այն ինչ որ դուք ասում եք, առաջիկա ամենակարևոր անելիքն է աջակցել, որպեսզի արցախցիները վերադառնան Արցախ, նրանք ում տները վնասված են, վերականգնվեն տները, ենթակառուցվածքները վերականգնվեն, տնտեսությունը սկսի աշխատել եւ դա ամենակարևոր անելիքն է, որի վրա Հայաստանի կառավարությունը եւ Արցախի կառավարությունը պետք է կենտրոնանան եւ իհարկե կամավորների ներգրավվածություն այս գործընթացին նույնպես շատ կարեւոր է։ Հիմա նաեւ սպասվում է, որ առաջիկա օրերին կբացվի, հենց այսօր թերևս կբացվի Լաչինի միջանցքով ճանապարհը դեպի Ստեփանակերտ եւ այն կգործի անխափան, ինչը միանշանակ կնպաստի ձեր նշած գործընթացին, որպեսզի տեղի ունենա ազատ հաղորդակցություն։ Տեսեք, ձեր նշած մյուս հարցի հետ կապված ես չեմ կարծում, թե դա ճիշտ ռեժիմ է, որպեսզի մենք ասենք, որ բնակչությունը ունի տվյալներ, որ
կոորդինատներ են վաճառել հակառակորդին։ Ես կարծում եմ, որ եթե նման կոնկրետ դեպքերով պետք է քրեական գործեր հարուցվեն եւ դուք ձեր խոսքում նաեւ նշեցին, այո, մեղավորներ պետք է փնտրվել, եթե այդպիսի դեպքեր կան, բայց ուղղակի խոսել տեսականորեն տեսական դավաճանների մասին, ովքեր տեսական տվյալներ են հայտնել հակառակորդին, դա չեմ կարծում, թե ճիշտ ռեժիմ է եւ այն քաղաքացիները, ովքեր տվյալներ ունեն, պետք է իհարկե անպայման այդ հարցով դիմեն իրավապահ մարմիններին։ Ինչ վերաբերվում է մեր սխալներին, ես կարող եմ ասել վերջին 2.5 տարվա մեր սխալը, եթե փորձենք ձևակերպել, ես կարծում եմ հետևյալն է, որ պետք է արձանագրենք, որ մենք չենք կարողացել լրացնել այն ամեն ինչ որ մեզ անհրաժեշտ էր լրացնել, բայց օրինակ հակաօդային պաշտպանության համակարգում մենք հսկայական ձեռքբերումներ ենք ունեցել, ինչի մասին հրապարակային հայտարարվել է։ Մենք ձեռք ենք բերել տոր համակարգել, մենք ձեռք ենք բերել մոդեռնիզացված ասահակա համակարգեր եւ այդպես շարունակ։ Այլ բան, որ իրադարձությունների զարգացումը ի վերջոյի ցույց է դրել, որ այդ բոլոր միջոցները բավարար չեն գտնվել արդի մարտահրավերները սպասարկելու համար մի պարզ պատճառով, որ վերջին ամիսների ընթացքում ի հայտ են եկել նոր գործոններ, որոնք որոշակիորեն փոխել են ուժերի հարաբերակցությունը այդ ոլորտում։ Իսկ ընդհանուր առմամբ, եթե խոսենք Հայաստանի ռազմավարական սխալի մասին, ես կարող եմ ասել հետևյալը. մեր ամենամեծ սխալը, ես նկատի չունեմ կոնկրետ որևէ կառավարության, այլ ընդհանրապես մեր ընդհանուր ընկալմամբ ամենամեծ սխալը եղել է այն, որ մենք կարողացել ենք, մենք մտածել ենք, որ երկու մոտեցումը կարող է մեկտեղվել։ Մոտեցումներից մեկը, որ պատերազմի բացառումը, եւ մոտեցումներից երկուսը, որ եթե շատ հայտնի ձևով ձևակերպենք, ոչ մի թիզ հող։ Ասենք մենք պետք է հասկանայինք, որ մենք պետք է ունենանք սցենար եւ պատրաստվենք այդ սցենարին։ Մեր ամենամեծ սխալը եղել է այն, որ մեզ թվացել է, թե մենք անverջ կարող ենք ժամանակը ձգել։ Ի վերջո էլի ուզում եմ ասել, որ եկեք այդ փաստը շատ հստակ արձանագրենք։ 1998 թվականից ի վեր տեղի ունեցած բանակցային գործընթացում որոշակի շոշափելի եղել է միայն մեկ ձևակերպում եւ գործոն, որ բանակցային գործընթացի նպատակը 7 շրջանների վերադարձն է Ադրբեջանին։ Միակ կոնկրետությունը բանակցային գործընթացում եղել է սա։ Եվ մեր մեծագույն մոլորությունը թերևս եղել է այն, որ մենք եկեք նայենք վերջին 20-25 տարում ինչա տեղի ունեցել միջազգային ատյաններում։ Տասնյակներով փաստաթղթեր, բանաձևեր, հայտարարություններ, որոնք այս իրողությունը արձանագրել են եւ ամրացրել են։ Եվ մեր մեծագույն ռազմավարական սխալը այն է եղել, որ մենք երկու սցենարներից ընտրություն չենք կատարել որևէ մեկին, նկատի ունեմ պատերազմի բացառում կամ ոչ մի թիզ հող։ Մենք այդ երկուսը ուզեցել ենք համատեղենք։ Մենք պետք է ընտրենք կամ ենք ընտրում։ Մենք անկեղծ ասած փորձել ենք այդ ընտրությունը կատարել եւ ճիշտն ասած կատարել ենք, այլ բան, որ մենք 2.5 տարվա ընթացքում այո չենք կարողացել անել այն եւ այնքան, որպեսզի այդ ընտրությունը երաշխավորվեր։ Արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանի խոսնակ Աննա Նաղդալյանը Facebook-յան իր էջում տեղադրել է լուսանկար, որում Զոհրաբ Մնացականյանի հրաժարականի դիմումում գրված է. «Մեծարգո պարոն վարչապետ, խնդրում եմ ընդունել իմ հրաժարականը, շնորհակալություն եմ հայտնում այս շրջանում վստահության եւ համատեղ աշխատանքի համար»։
Այս օրերին բոլորս անհանգստություն ու ցավ ենք ապրում, ոմանք բարձրաձայն, ոմանք անձայն, ոմանք իլուր բոլորի, ոմանք իրենց հոգու ներսում, բայց բոլորիս ցավը նույնն է՝ հայրենիքը։ Կոչ եմ անում լինել սթափ, պահպանել զսպվածություն եւ զգոնություն։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր ուղերձով կդիմի ժողովրդին։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր ընդունել է ազգային ժողովի «Իմ քայլը» խմբակցության մի խումբ պատգամավորների, խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի գլխավորությամբ։ Հանդիպմանը քննարկվել են երկրում ստեղծված ներկա իրավիճակին վերաբերող հարցեր։ Շուշիի մատույցներից մոտ 150 հայ զինծառայողների մարմիններ են դուրս բերվել։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, ավելացնելով, որ դեռևս հարյուրավոր մարմիններ գտնվում են մարտադաշտերում։ Սիրելի հայրենակիցներ, այսօր իմ հերթական ծանր օրերից մեկն է։ Այո, թեև կարողացել ենք փրկել հայրենիքի մի մասը եւ հազարավոր կյանքեր, սակայն մարդկային ու տարածքային մեծ կորուստներ ենք ունեցել։ Ինչի մասին եւս մեկ անգամ վկայեցին Շուշիի մատույցներից այս օրերին հանած շուրջ 150 հայ զինծառայողների մարմինները։ Ամեն մեկը մեկ օջախի եւ ոչ հայրենիքի ճրագ։ Դեռևս հարյուրավոր մարմիններ գտնվում են մարտադաշտերում, իրենց հարազատներին ու ամբողջ ժողովրդին պահելով անորոշության ու ցավի մեջ։ Այս օրերին ես ինքս մեծ ժամանակ եմ տրամադրում զոհերի ու անհայտ կորածների հարազատներին, իրենց ցավը սփոփելով եւ համատեղ փնտրելով մեր նահատակ եղբայրներին։ Այո, բարոյական պարտականության կատարմանը զուգահեռ մենք խնդիր ունենք արագորեն բարձրացնելու հայրենիքի անվտանգության երաշխիքները եւ երկարատև ու ծանր ջանքերով զբաղվել Արցախի ու հայ ժողովրդի հետ պատերազմյան վերականգնման կարևորագույն գործով։ Իհարկե, կան նաև այլ արտաքին ու ներքին բարդ մարտահրավերներ, սակայն դրանցից առավել առաջնահերթորեն ինձ անհանգստացնում են մայր հայրենիքի ներքին կայունությունն ու համերաշխությունը խաթարող լրջագույն վտանգները։ Հաշվի առնելով այս ծանրագույն ժամանակաշրջանում մեր ազգային ու պետական համերաշխության ու միասնականության անհրաժեշտությունը, ինչպես նաև իմ պարտավորությունն անմասն չմնալու համահայկական վճռորոշ հարցերի լուծումից, իմ խիստ անհանգստությունն եմ հայտնում Հայաստանի Հանրապետությունում դրսևորվող անհանդուրժողական ու բռնությունահեն միտումների առթիվ։ Ուստի խստագույնս հորդորում եմ Հայաստանի Հանրապետությունում ներքաղաքական գործընթացներում ընդգրկված բոլոր ուժերին ու անձանց ցուցաբերել ազգային ու պետական բարձր սրտացավություն ու ողջախոհություն եւ հայրենիքը հեռու պահել այնպիսի ցնցումներից, որոնք այս իրավիճակում կարող են դառնալ հայոց պետականության գերեզմանափորը։ Ես բոլորից ակնկալում ու պահանջում եմ քաղաքակիրթ երկխոսությամբ եւ բացառապես սահմանադրական ճանապարհով կարգավորել ներքին տարաձայնությունները, որpիսի մենք ի վիճակի լինենք հայրենիքը տանել կայուն ու երկարատև զարգացման ճանապարհով։ Այս համատեքստում որոշում եմ կայացրել Արցախում ակտիվացնել քաղաքական խորհրդատվությունները բոլոր ուժերի ու գործիչների հետ, քննարկելու համար եւ Արցախի հետ պատերազմյան վերականգնման ու պետական կառավարման համակարգի բարեփոխման եւ համահայկական օրակարգի կարևորագույն հարցերը։ Հուսամ, որ հնարավոր կլինի երկխոսության նույն մթնոլորտը ձևավորել նաեւ Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հանդես է եկել հայտարարությամբ հայտնել, որ եռակողմ համաձայնագրի դրույթներում սահմանված առավելագույնս սեղմ ժամկետներում աշխատանքներ են տարվում տեղափոխելու եւ որոշ զորամասերի համար կեցության նոր վայրեր ստեղծելու համար։ Հաշվի առնելով զինծառայողների ծնողների եւ ընտանիքի անդամների բազմաթիվ դիմումները կապած պատերազմական գործողությունների մասնակիցներին հանգստի հնարավորություն ընձեռնելու հետ, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը պարզաբանում է. Չնայած Եռակողմ համաձայնագրի շրջանակում հաստատված հրադադարին, զինված ուժերի ստորաբաժանումները ողջ անձնակազմով շարունակում են կատարել իրենց առջև դրված խնդիրները։ Մարտական գործողությունները այլևս չեն ընթանում, ինչը հնարավորություն է տալիս անձնակազմի հանգիստը կազմակերպել զորամասերի մշտական տեղակայման վայրերում, իսկ առողջական խնդիրներ ունեցող զինծառայողների բուժումն իրականացնել համապատասխան ընթացակարգով։ Պաշտպանության նախարարությունն անվերապահորեն բարձր է գնահատում հայոց բանակի մարտիկների անձնազոհությունն ու հերոսական պայքարը պատերազմի ողջ ընթացքում եւ գիտակցում է բարձրացված խնդրի կարեւորությունը։ Հավաստիացնում ենք, որ իրադրության լիարժեք կայունացումից հետո կարվի հնարավոր է մարտական գործողություններին մասնակցած զինծառայողներին արձակուրդ տրամադրելու հարցում։ Հավելենք, որ տվյալ պայն աշխատանքներն ընթանում Եռակողմ համաձայնագրի դրույթներով սահմանված եւ տարածքային լուծումներ ենթադրող քայլերի իրականացման հետևանքով առաջացած մի շարք զորամասերի մշտական տեղակայման վայրերի փոխելու եւ նոր տեղում անհրաժեշտ ենթակառուցվածքներ, այդ թվում նաեւ անձնակազմի կեցության եւ ծառայության կազմակերպման համար հնարավորինս բարեկեցիկ պայմաններ ստեղծելու ուղղությամբ։ Աշխատանքները կիրականացվեն առավելագույնս սեղմ ժամկետներում։ Վերջին մղձավանջային օրերի ընթացքում հուսով էի, որ կարող ենք մի բան փոխել ստեղծված իրավիճակում, քաղել առավելագույնը ի շահ Հայաստանի Հանրապետության։ Սառը դատողությամբ եւ միասնական ուժով եւ դրա համար պատրաստ էի ամեն ինչ ներդնել, որովհետեւ երկիրը կանգնած է մեծ վտանգի առջեւ, որովհետեւ ներքին կայունությունն ամենակարևորն է։ Հիմա դիմում եմ ազգային ժողովի նախագահ պարոն Արարատ Միրզոյանին, եթե իմ քայլը հենց այս պահին անհապաղ գործուն քայլեր չի ձեռնարկում, ես վայր եմ դնում իմ մանդատը։ Facebook-յան իր էջում գրում է Իմ քայլը խմբակցության պատգամավոր
պատգամավոր Լուսինե Բադալյանը։ Հիշեցնենք, որ մանդատը նաև վայր է դրել նույն խմբակցության պատգամավոր Գայանե Աբրահամյանը, գրելով, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակում իր անելիքը համարում է սպառված եւ ներողություն է խնդրում բազմաթիվ սխալների համար։ Հաջորդ իմ քայլականը Թագուհի Թորոսյանն է։ Նա ոչ թե վայր է դնում մանդատը, այլ դուրս է գալիս խմբակցությունից, խոստանալով մնացածի մասին խոսել ազգային ժողովի ամբիոնից։ Աշխատանքից ազատման եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության շարքերը լքելու դիմում է ներկայացրել Տիգրան Ավինյանի գրասենյակի ղեկավար Վարագ Սիսերյանը։ Շարունակում են Հայաստան ժամանել ռուս խաղաղապահներն ու զինտեխնիկան, կադրերն առանց մեկնաբանության։ В соответствии с указом президента Российской Համաձայն Ռուսաստանի Դաշնության նախագահի 2020 թվականի նոյեմբերի 10-ի հրամանագրին Լեռնային Ղարաբաղի տարածքում շարունակում է ռուսական խաղաղապահ ուժերի տեղակայումը։ Ավարտին է մոտեցել Ռուսաստանի խաղաղապահ ուժերի դիտակետերի տեղակայումը կողմերի շփման գծի երկայնքով իրականացվող խաղաղապահ գործողության տարածքներում, իրականացում է իրավիճակի շուրջօրյա վերահսկում։ Հրադադարի ռեժիմի պահպանման նկատմամբ վերահսկողությունն իրականացվում է խաղաղապահ ստորաբաժանումների կողմից 9 դիտորդական կետերում, պատասխանատվության հարավային գոտում եւ եւս 9 հյուսիսային գոտում։ Լաչինի միջանցքում կա 7 ժամանակավոր դիտակետ, որոնք ապահովում են խաղաղապահ ստորաբաժանումների ռազմական շարասյուների անցումը։ Հրադադարը պահպանում է շփման գծի ողջ երկայնքով։ Նոյեմբերի 15-ին 4:75 Արցախի բնակիչ Հայաստանի Հանրապետության տարածքից վերադարձել են Լեռնային Ղարաբաղ Ռուսաստանի խաղաղապահ ուժերի եւ ռազմական ոստիկանության պարեկտների ուղեկցությամբ։ Ընդհանուր առմամբ 2020 թվականի նոյեմբերի 14-ից վերադարձել է 725 մարդ, ովքեր նախկինում լքել են Լեռնային Ղարաբաղի տարածքը ռազմական գործողությունների պատճառով։ Այժմ նրանք վերադարձել են իրենց բնակության վայրեր։ Լեռնային Ղարաբաղում ձեռք բերված պայմանավորվածությունների համապատասխան շարունակում է մահացածների մարմինների փոխանակումը, որը անց է կացվում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի համաձայնեցմամբ։ Լաչինի միջանցքում իրականացվում է ականազերծում եւ տարածքի ամբողջական մաքրում պայթուցիկ օբյեկտներից։ Այսօր հետազոտվել եւ ականազերծվել է Ստեփանակերտ-Գորիս ավտոճանապարհի առաջին կիլոմետրի հատվածը։ Ճանապարհի երթևեկելի մասից եւ եզրագծից հեռացվել է 27 միավոր ջարդած եւ վնասված տեխնիկա։ Խաղաղապահ զորքերի հրամանատարությունը կազմակերպել է փոխգործակցություն տեղական վարչակազմերի հետ կրոնական դավանանքների համայնքների խնդիրները լուծելու համար։ Տեղի բնակիչների խնդրանքով ռուս խաղաղապահները դիտակետ տեղադրեցին 5 քրիստոնեական հուշարձանի մոտ Քելբաջարի շրջանում գործող Դադիվանք վանքի մոտ։ Ռուսաստանի խաղաղապահ ուժերի միջնորդությամբ քննարկվում է ծխական համայնքի ազատ այցելության հարցը։ Շարունակվում է խաղաղապահ զորախմբի անձնակազմի ռազմական տեխնիկայի եւ նյութական գույքի տեղափոխումը ռուսական Il-76 եւ An-124 ռազմական տրանսպորտային ինքնաթիռների միջոցով։ Ընդհանուր առմամբ 2020 թվականի նոյեմբերի 10-ից ի վեր իրականացվել է 140 թռիչք, նախորդ օրվա ընթացքում իրականացվել է 20 թռիչք։ Ստեփանակերտում տեղակայված է ռուսական խաղաղապահ ուժերի զորախմբի շտաբը, որի հրամանատարական կետից վերահսկվում է խաղաղապահ գործողությունը։ Համաձայն Ռուսաստանի Դաշնության նախագահի հրամանագրի, Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը կազմակերպեց Լեռնային Ղարաբաղի տարածքում մարդասիրական արձագանքման միջգերատեսչական կենտրոնի ձևավորում։ Տեղի վարչակազմի հետ կազմակերպվել էր փոխգործակցություն կենտրոնի գործունեության վերաբերյալ։ Խաղաղապահ առաջադրանքներ իրականացնելու հնարավոր միջադեպերը կանխելու եւ Ռուսաստանի ռազմական անձնակազմի անվտանգությունն ապահովելու համար Ադրբեջանի եւ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբերի հետ շարունակական փոխգործակցությունը իրականացվում է ուղիղ կապի ուղիներով։ Ամոթ Թուրքիային եւ այլ կոչերով Նյու Յորքի հայերը բողոքի ցույցի են դուրս եկել Թուրքիայի հյուպատոսարանի դիմաց։ Հայ համայնքի ներկայացուցիչները պահանջել են ճանաչել Արցախի անկախությունը, դատապարտել թուրք-ադրբեջանական եւ իսլամիստ ահաբեկիչների կողմից Արցախի խաղաղ բնակիչների նկատմամբ կիրառած վայրագություններն ու վանդալիզմը։ Այսօր Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 549 նոր դեպք, 881 քաղաքացի առողջացել է վարակման, 25 դեպքերն էլ ավարտվել են մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 39779 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 465551 թեստավորում։ Իդեպ ազգությամբ հայ Նուբար Աֆեյանին պատկանող Մոդեռնա ընկերության նախնական տվյալներով COVID-19-ի իրենց նոր պատվաստանյութը գրեթե 95% արդյունավետություն է ցույց տվել։ Այս մասին հայտնում է BBC-ն։
Gallup International-ը հրապարակել է պատերազմի օրերի վիճակագրությունը, ներկայացնում ենք առանց խմբագրման։ Որքանով եք վստահ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը եւ Արցախի պաշտպանության բանակը ունակ էին հակահարված հասցնել ադրբեջանական բանակի գործողություններին։ Այս հարցին քաղաքացիների 83.5%-ը լիովին վստահ է եղել։ Ավելի շուտ վստահ է եղել 12.5%-ը, ավելի շուտ վստահ չէ հարցվածների 1.3%-ը, ընդհանրապես վստահ չէ 0.3%-ը։ Դժվարացել է պատասխանել հարցվածների 2.5%-ը։ Հարցման հաջորդ թեման երակողմ համաձայնագիրն է, որին հարցվածների 48.9%-ը ամբողջությամբ ծանոթ է։ Հայտարարությանը մասամբ է ծանոթ 37.2%-ը, ընդհանրապես ծանոթ չէ 13.1%-ը։ Հարցմանը դժվարացել է պատասխանել հարցվածների 0.8%-ը։ Նույն համաձայնագրի ստորագրումը լիովին դրական է գնահատում հարցվածների 23.5%-ը, դրական է արձանագրում 20.3%-ը, բացասական 13.1% հարցվածները, ընդհանրապես բացասական է վերաբերվում 27.8%-ը։ Դժվարացել են պատասխանել 15.3% հարցվածները։ Թե որոնք են համաձայնագրի ստորագրման հիմնական պատճառները, հարցվածների 65.6%-ը կարծում է, որ հիմնական պատճառը Արցախի բնակչության եւ զինծառայողների անվտանգությունն է։ 19.3%-ը համաձայնագիրը որակում է որպես վարչապետի դավաճանություն։ Փաստաթուղթը Հայաստանի Հանրապետության պարտությունն է դիվանագիտական գործընթացում, կարծում է հարցվածների 15.9%-ը։ 10.9%-ի կարծիքով սա Արցախի պաշտպանության բանակի եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պարտությունն է պատերազմում։ 2.4%-ը մեղադրում է նախկին իշխանություններին, 5.8%-ը դժվարանում է պատասխանել հարցմանը, 11.1% դեպքերն էլ ունեն այլ կարծիքներ։ Ռուս խաղաղապահներին Արցախում տեղակայելու առումով քաղաքացիների 43.7%-ը դրական վերաբերմունք է արտահայտել։ Այդ փաստին բացասական է վերաբերվում 5.8% հարցվածները։ Դժվարացել են պատասխանել 8.2%-ը։ Պատերազմի 44 օրերի ընթացքում Հայաստանի Հանրապետության կողմից տրամադրած պաշտոնական տեղեկատվությունը արդյոք համապատասխանում էր իրականությանը, թե ոչ, հարցվածների 56.5%-ը պատասխանել է, որ համապատասխանում էր։ Ըստ 1.3%-ի պաշտոնական տեղեկատվությունն ընդհանրապես չի համապատասխանել իրականությանը, դժվարացել է պատասխանել հարցվածների 5%-ը։ Հիշեցնենք, որ հարցումն անցկացվել է Հայաստանի Հանրապետությունում նոյեմբերի 13-ին հեռախոսային հարցման միջոցով, հարցումն անցկացրել է Gallup International-ը։ Հայաստանի Հանրապետությունում Արցախի կառավարության օպերատիվ շտաբը տեղեկացնում է, որ Երևանից Ստեփանակերտ անվճար ուղևորափոխադրումներն այսուհետ կիրականացվեն կենտրոնական Կիլիկիա ավտոկայանից։ Ցանկացողները արդեն առանց նախապես գրանցվելու կարող են առավոտյան 7-ից 9 մոտենալ ավտոկայան։